Շնորհակալություն։ Տիկին նախարար, ասում եք հրավառությունները նվազել են, զուտ որպես քաղաքացի ով ապրում է, ասեմ, որ ես գոնե դա չեմ զգում Երևանի կենտրոնում, Երևանից բացի երկու նախորդող օրերին ամեն օր եղել են հրավառություններ եւ դա ես արձանագրում եմ։ Ինչ վերաբերում է դուք բռնող մարմին չեք, այո, դուք բռնող չեք, դուք վերահսկող եք եւ պիտի այնպիսի քաղաքականություն մշակեք, որ բռնողները կարողանան բռնել։ Այսինքն պիտի այդ գործիքակազմը տաք այն իրավապահ կառույցներին, ովքեր որ կարողանան իրականացնել իրենց մասնագիտական պարտականությունները։ Եվ մի հարց էլ այստեղ հնչեց տեղեկություն եւ նաեւ նախադեպային իրավունքի ու նախադեպի մասին խոսակցություն, որ աղմուկը նաեւ խոշտանգում է։ Այո, աղմուկը նաև խոշտանգում է եւ ես կուզենամ խոշտանգման մի դեպքի, զազրելի դեպքի անդրադառնալ եւ կուզեմ որպես նախարար դուք պատասխանեք որպես կառավարության ներկայացուցիչ, նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ, շատ ակտիվ եք կուսակցական գործերում։ Դուք որպես նախարար ինչ եք արել Բաքվի բանտում խոշտանգվող հայ գերիների համար, որպես նախարար արդյոք ձեր միջազգային գործընկերներին երբևէ դիմել եք, որպեսզի նրանք հետաքրքրվեն մեր գերիների առողջությամբ, ովքեր որ խոշտանգվում են Բաքվի բանտերում, եւ արդյոք ունեցել եք որևէ դրական կամ բացասական պատասխան։ Շնորհակալություն։ Ես ներողություն եմ խնդրում, բայց խնդրում եմ մեր բոլոր գործընկերներին, որ մենք թեմայի շրջանակներում հարց պատասխանել եւ առհասարակ մնանք թեմայի շրջանակներում։ Շնորհակալություն։ Տեսեք, Տիկին Թովմասյան, ես ասացի, որ մենք բռնող մարմին չենք եւ ինձ թվում է բռնող մարմին Հայաստանի Հանրապետությունում չկա, կա վերահսկողություն իրականացնող մարմիններ եւ վարչարարություն իրականացնող մարմիններ եւ տարակուսում եմ, որ այս մասով էլ ու կա թյուրըմբռնում, առողջապահության նախարարությունը վերահսկող մարմին էլ չի հանդիսանում։ Նախարարությունը քաղաքականություն է մշակում եւ այդ քաղաքականությունը փորձում է տարբեր միջոցառումների շրջանակներում իրացնել։ Ուրեմն, այո, իհարկե, անձնական փորձառությունը շատ կարևոր է ընդգծել, որ այսօր ես զգացի սա, այսօր սրան ականատես եղա, բայց ընդհանուր առմամբ քաղաքականության ազդեցությունը գնահատվում է շատ ավելի մասշտաբային, ուրեմն անդրադարձը վերլուծելով եւ դրա արդյունքում։ Ես նորից կրկնում եմ, որ չի կարելի համեմատել այսօր Հայաստանում հրավառությունների թիվը, դրանց ազդեցությունը մինչև նոր կարգավորումների ընդունումը։ Եվ կխնդրեմ, որ ձեր կողմից էլ, եթե լինում են նման փաստագրումներ, անպայման որպես ակտիվ քաղաքացի էլ դիմել ոստիկանություն, որպեսզի կոնկրետ դեպքով էլ իրականացվի վարչարարություն։ Հա, ժամանակն էլ վերջացավ։